այսօր Հետ Մամարքյանը արձագանքելով Սուրճ խմելու թեմայով ձեր ելույթին, ասաց, որ դուք լավ եք սուրճ խմող եք և Թուֆենկյան հյուրանոցում Մաշոտյանի սուրճ եք խմել, նրա հնդրանքով եք դիմել, վերջերս, այսինքն այդ դուք եք, որ հանրապետականների հետ սրճում եք։ Նախ պետք է ասեմ, որ իմ անդրադարձը սուրճ խմելու թեմայով չէ, իմ անդրադարձը քնիչ հանձնաժողով ստեղծելու թեմայով էր և պարոն Մարությանի և Լուսավոր Հայաստանի այդ հարցով մեկնաբանությունների թեմայով էր։ Ես կարծում եմ, որ պարոն Մարությանը իր ասուլիսը, որը տվեց մի ժամ առաջ, ավելի սազական կլիներ, որ իրենց խոհանոցում տար, որովհետև դրա բովանդակությունը ամբողջապես խոհանոցային էր։ Տեսեք ինչ է տեղի ունեցել։ Կար քնիչ հանձնաժողով ստեղծելու հարց, և իմ քայլը խմբակցությունը հանգամանալից ներկայացրեց այն խնդիրը, որ կա դրա հետ։ Այն է, այդ քնիչ հանձնաժողովի թեման չի մտնում ազգային ժողովի լիազորությունների շրջանակների մեջ։ Սրա մասին նաև հայտարություն հետագայում արեց Երևանի ավականային քայլը խմբակցությունը և իրավական տեսանկյունից և տրամաբանական տեսանկյունից այդ քնիչ հանձնաժողովը խնդիր կստեղծեր, որովհետև խնդիր կստեղծեր համապատասխան մարմինների միմյանց լիազորությունների մեջ մտնելու հարցում։ Պետք է նշեմ նաև, որ իշխանությունը, եթե ընդհանրացնենք այսքան և ազգային ժողովի ինքայլը խմբակցությունը, և քաղաքապետը, և ավականու ինքայլը խմբակցությունը, որևից է խնդիր չունեն, որևից է հարց պարզաբանելու, ճշտելու, հարցերին պատասխանելու վերաբերյալ։ Եվ Լուսավոր Հայաստանի մեր գործընկերները, Բարգավաճ Հայաստանի մեր գործընկերները ազատ են համապատասխան գործընթաց նախաձեռնել Երևանի ավականում և Երևանի ավականային քայլի խմբակցությունը, որքան որ ես եմ տեղյակ, լիովին կաջակցի իրենց այդ հարցում և քաղաքապետն էլ պատրաստ է ավականու շրջանակներում, այսինքն ավականու լիազորությունների շրջանակներում մասնակցել այդ գործընթացին։ Սա է հարցի բովանդակային մասը։ Հարցի ոչ բովանդակային մասն այն է, որ մեր սիրելի գործընկեր Էդմոն Մարությանը պաստորեն ուշադրության պակաս ունի և փորձում է իր պնդումների բովանդակազրկությունը լրացնել սկանդալներով և այլն և այլն։ Ինչ վերաբերում է պարոն Մարությանի անհայտ աղբյուրներից կամ գուցեև շատ հայտնի աղբյուրներից ստացված և հայտնած խեղաթյուրված տեղեկությունը, ըստ որի ես հանդիպել եմ պարոն Աշոտյանի հետ և նրան խնդրել եմ, որ աջակցեն մեզ մտնենք EPP և խնդրել եմ աջակել ԵԱԿ-ը ԽՎ-ում բանաձևի տապալմանը։ Իրավիճակը եղել է հետևյալը, նախ այդ հանդիպումը գաղտնիք չէ եղել, եթե նայեք մամուլը, դա եղել է մոտավորապես 7-8 ամիս առաջ և դա հրապարակվել է և խոսակցության թեման երկուսն են եղել, հայտնի է, որ ԵԽԽՎ-ում ազգային ժողովի պատվիրակության իմ քայլականները ներառյալ ինձ մտել են EPP, այսինքն ԵԺԿ-ը, ասենք հայերեն ԵԺԿ-ը, ԵԺԿ-ի խմբի մեջ ուշադրություն, ոչ թե ԵԺԿ-ը կուսակցություն է մտել իմ քայլը կամ քաղաքացիական պայմանագիրը, այլ ԵԽԽՎ-ում ԵԺԿ-ը խմբի մեջ։ Երբ որ մենք ես քննարկում էի ԵԺԿ-ի մեր գործընկերների հետ ԵԽԽՎ-ում խումբ մտնելու մեր հարցը, իմ այնտեղի գործընկերները խնդրեցին, հաշվի առնելով, որ հանրապետական կուսակցությունը ԵԺԿ-ի անդամ, ասոցացված անդամ է, տեղյակ պահել նաև պարոն Աշոտյանին բարևարկությունից ելնելով։ Ինչը ես արել եմ, ես հանդիպել եմ պարոն Աշոտյանին և տեղյակ եմ պահել, կրկնում եմ, տեղյակ եմ պահել, ոչ թե խնդրել եմ աջակցել և այլն և այլն, տեղյակ եմ պահել, որ մենք ԵԽԽՎ-ում մտնելու ենք ԵԺԿ-ի խումբ։ Ինչ վերաբերում է ԵԱԿ-ի հարցին, սա սրա մասին խոսել է իմ գործընկեր պարոն Կունջուրյանը մոտ 7-8 ամիս առաջ և ես կկրկնեմ նույն տեղեկությունը, ես պարոն Աշոտյանին նույն հանդիպման ընթացքում, քանի որ ժամանակային առումով համընկել էր այդ երկու իրադարձությունը, հարցել եմ արդյոք այդ բանաձևի, իսկ այդ հակահայկական բանաձևի զեկուցողը մի պատգամավոր էր մի եվրոպական երկրից, որ և հարցել եմ արդյոք նա կարող է հանդիպում կազմակերպել մեր միջև, նա ասել է, որ կփորձի, բայց չի կարողացել, այդքանով եզրափակվել է այդ թեմայի շուրջ մեր խոսակցությունը։ Սա է ամբողջ ճշմարտությունը և ես կարծում եմ, որ ես նախ ցավում եմ, որ մեր ազգային ժողովում քննարկումները
բովանդակա զրկվում են, և արդեն երկու օր է այդ քննարկումները, բովանդակա զրկվում են ընդդիմության կողմից, բերվում են խոհանոցային մակարդակի խոսակցությունների, նույնիսկ չեմ անդառնալ, ես լսեցի պարոն Մարուկյանը ասում է, երևի պարոն Բինյանը նեղվում է, որ ես իր հետ սուրճ չեմ խմում, ինչու պիտի խմեմ սուրճ, ես ուղղակի ասեմ, որ ես առանձնապես շատ սուրճ չեմ խմում, ինչ որքան գիտեմ պարոն Մարուկյանն էլ, բայց օրինակ մի շաբաթ առաջ իր հետ սուշի էինք ուտում. Եվ ուղղակի բարոյականությունը ինձ թույլ չի տալիս մանրամասնել, թե սուշի ուտելու ընթացքում ինչ թեմաներով էր ինձ հետ խոսում պարոն Մարուկյանը և ինչ հարցերով էր խորհուրդ հարցում։ Պարոն Ռուբինյան, բայց պարոն Մարուկյանը նաև այն մեղադրանքներ միջեցրել, օրինակ ասաց, որ Էփորիայից իշխանությունը գլուխներ ներել է և հաստատ ասաց, որ մի օր կա, մի օր չկա ստապելու ժամանակն է և այլը, չգիտեմ։ Տեսեք, հիմա ես ձեզ նկարագրում եմ ժամանակային ընթացքը այսօրվա իրադարձությունների, կետ մեկ, իմ քայլը խմբակցությունը հայտարարում է և հիմնավորում է, որ քննիչ հանձնաժողով ստեղծելը հակասահմանադրական է լինելու և խնդիր է ստեղծելու, որովհետև Երևանի ավականու գործառույթների մեջ են խառնվելու և հետևաբար չի մասնակցում քննարկությանը, բերվում են բովանդակային հաստակներ, ինչինի պատասխան, պարոն Մարուկյանը ասում է, որ ահա, դուք ուզում եք կոչեք կոռուպցիան, ի պատասխան դրա մենք ասում ենք, սիրելի պարոն Մարուկյան, սիրելի Էդմոն, մենք չենք ուզում կոչել կոռուպցիան, մենք կողմ ենք, որպեսզի հարցը քննարկվի Երևանի ավականում, մենք կողմ ենք, եթե դուք օրինակ որոշեք Երևանի ավականում ստեղծել քննիչ հանձնաժողով, ամենաբարձր մակարդակով հայտարարում եմ, որ մենք որևիցե խնդիր չունենք հարցը քննարկելու հետ կապված, ինչ կաներ մարդը, որը կուզենար բովանդակային քննարկման մեջ մտնել, կսկսեր բերել բովանդակային փաստարկներ, բայց ցավոքի պատասխան դրան պարոն Մարուկյանը սկսեց կրկին հայտարարել, որ ահա դուք ինչ եք անում, ճնշում եք, մի տեսակ աբսուրդ չի, որ օրինակ ընդդիմադիր պատգամավորը մեկ այլ պատգամավորի խոսելու ժամանակ մոտենում է նրան և սկսում է ընդհատել, հիմա հարց, այստեղ ով է ում ճնշում, ես կարդում, նա նաև խոսում էր ինչու է պարոն Միրզոյանը միակողմանի խտրական վերաբերմունք, շատ պարզ պատճառով էր նկատողությունը պարոն Մարուկյանին, որովհետև ընդհատում էր պարոն Մարուկյանը, եթե ընդհատեի ես կամ մեկ այլ պատգամավոր, նկատողությունը ստանա մեկ այլ պատգամավոր, ես չճշվեցի, բայց ես կարծում եմ դրանով խաթարվում է ընդհանրապես աշխատանքային գործընթացը և ընդհանրապես բովանդակությունից զրկվում են մեր քննարկումները, ես ուղղակի ուզում եմ կոչ անել մեր ընդդիմադիր գործընկերներին, մեր սիրելի Էդմոնին, ինձ հետ սուրճ պետք չի խմել, բայց ընդամենը պետք է պահել կորեկտ և լինել բովանդակային դաշտում, այսքանով ես հուսով եմ, ես արդեն պատասխանել եմ այդ հարցին, ես նոր ասել եմ արդեն, այն ամենայնիվ, եթե չկա խնդիր այդ քննիչ հանձնաժողովի հետ կապված, դուք մեծամասնություն եք լինելու հանձնաժողովում և Մարուկյանը անդրադ ընդգծում է, որ այդ հանձնաժողովը արդեն ստեղծվել է և դրա այդ կապված վերջվում է Արարատ Միրզոյանի որոշումը, հիմա այնքան որ այդ հանձնաժողովը նրա արդեն ստեղծվել է և դուք մեծամասնություն եք լինելու հանձնաժողովում, ի՞նչ կարիք կա գուցե նորից տեղափոխվել ավելի ցածր, հա, մոտիվացիա։ Հարցը, նախ անդառնանք պարոն Միրզոյանի հայտարարության, ասում են նույն տրամաբանությամբ, եթե օրինակ վաղ գազի գինը ենթադրենք բարձրանակամիջոց փոփոխություն լինի, ուզենանք հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովի կողմից հետ կապված հանձնաժողով ստեղծենք, դա էլ կասենք անկախ մարմինը ինչու, սկսենք պարոն Միրզոյանի հայտարարությունից, ըստ ազգային ժողովի կանոնակարգ համանձական օրենքի սահմանվում է, թե ազգային ժողովի նախագահը որ դեպքում պիտի հայտարարություն անի և որ դեպքում է քննիչ հանձնաժողովը համարվում ստեղծված, այս սահմանումների կա երկու կետ, եթե չեմ սխալվում 7-րդ գլխի 3-րդ և 4-րդ կետերն են, գուցե սխալվեմ կետերի թվերի առնով, բայց բովանդակություն սա է, և դրանք բացառապես տեխնիկական են, այսինքն եթե բավականակով ստորագրություն հավաքվել է և մի ուժ այո, ինքը պարտավոր է հայտարարել, այսինքն չկա, ինքը չի կարող որոշել, որ ահա դուք լիազորությունների մեջ եք մտել, ուրեմն ես չեմ հայտարարում, այսինքն ինքը պարտավոր է հայտարարել, բայց խնդիրը ո՞րն է, ոչ թե ավականին, ես կարծում եմ ընդհանրապես այստեղ բարձր և ցածր ինստանցիայի հարց չէ, կա Երևանի ավականի, այդ Երևանի ավականու
ընտրությունները, ընտրակարգը, կազմը, ավակայների թիվը որոշակի դրամբանություն չունի, չէ՞, ինչու է որոշվել ի վերջո ունենալ համամասնական ցուցակով ընտրվող ավականի, որպեսզի այդ ավականին քաղաքապետի և քաղաքապետարանի հանդեպ ստանձնի վերահսկողի դերը և այլ դերեր, որոնք պետական մասշտաբով գուցե նման են ազգային ժողովի դերերին։ Հիմա հարց է առաջանում, եթե կա ավականի, որի ուղիղ ամբողջ իմաստը այն է, ինչի մասին խոսում են Լուսավոր Հայաստանի մեր գործընկերները, ինչու պիտի ազգային ժողովը դա անի, սա քաղաքական և տրամաբանական տեսանկյունից, սամաձական տեսանկյունից խնդիրը հետևյալն է, ազգային ժողովը իրավունք ունի քնիչ հանձնաժողով ստեղծել միայն այն հարցերի շրջանակներում, որոնք մտնում են ազգային ժողովի լիազորությունների մեջ, քաղաքական թիմերի գործունեությունը ընդհանուր առմամբ որոշ բացառություններով չի մտնում ազգային ժողովի լիազորությունների մեջ, ասա այ ամբողջ պատմությունը, ու եթե հակառակ տրամաբանությամբ գնանք, իրոք, եթե մենք ուզենայինք օրինակ կոչենք կոռուպցիա, և եթե մենք այդ հանձնաժողովում իմ քայլականները պետք է լինեին մեծամասնություն, և եթե միևնույն է Լուսավոր Հայաստանի մեր գործընկերները կարող են ավականիում ստեղծել այդ քննիչ հանձնաժողովը, ապա նույնիսկ չարամտության կանխավարկածով, որն է այն պատճառը, որ մենք պետք է չուզենայինք դա անել։ Բայց ձեր փաստաթղթերը կային նաև դեկտեմբերի 5-ին, ինչու եք հիմա դա ասում, և երբ որ ստեղծվեց հանձնաժողովը, Արայք Միրզոյան այդ հայտարարությունը չարեց, և Երևանի քաղաքապետը ինչ-որ ձև միջնորդել է, խնդրել է, որպեսզի… Արայք Միրզոյանը, ինչպես ես արդեն ասացի, չէր կարող չհայտարել, որովհետև ըստ կանոնակարգի, եթե բավարար թվով ստորագրությունները հավաքվում են և բոլոր տեխնիկական պայմանները, ապա ուղղակի նա պիտի հայտարարի։ Ինչու մենք չենք խոսում դրա մասին առաջ, որովհետև այսօր երեք էր քննարկումը քննիչ հանձնաժողովի կազմի հաստատման, դրա համար էլ խոսեցինք այսօր։ Հայկ Մարությունը չի միջնորդել, և սա իմ քայլը խմբակցության դիրքորոշումն է, պետք է ասեմ, որ նաև որ պետք չի իրար կապել նաև Երևանի իմ քայլը խմբակցության դիրքորոշումը մեր դիրքորոշման հետ, այսինքն դրանք զուգահեռ միմյանցից անկախ տարբեր մարմինների, տարբեր խմբակցությունների դիրքորոշումն է։ Ամեն դեպքում անդիմադիր խմբակցության համար քննիչ հանձնաժողով ստեղծել է իր լիազորություններից մեկն է, և հաշվի առնելով տեղափոխականների որդեգրած արժեքները, արդյոք սրանով չեն կարող ասել, որ հետ քայլ է կատարվում այդ արժեքներից, ինչի մասին հայտարարեց Մարությունյանը այսօր։ Ես հենց նոր ախր ասեցի, որ ազգային ժողովը ունի որոշակի լիազորություն։ Տեսեք, բոլոր մարմինները, բոլոր մարմինները Հայաստանի Հանրապետության ունեն որոշակի լիազորություններ։ Ինչու է դա արված, որպեսի պահպանվեն զսպումների և հակակշիռների վերահսկողության մեխանիզմները։ Դրա համար է օրինակ, որ կառավարությունը չի կարող մտնել ազգային ժողովի լիազորությունների մեջ, ազգային ժողովը չի կարող մտնել կառավարության լիազորությունների մեջ, թիմերը և այլն, և այլն, և այլն։ Սա ուղղակի քմաճուկ չէ, չէ՞, սա պետական համակարգի կառուցվածքն է։ Եվ օրինակ իմ գործընկերներից մեկը երեք լավ օրինակ բերեց։ Հիմա պատկերացրեք, մի օր Լուսավոր Հայաստանը որևիցե քաղաքում ունենում է քաղաքապետ կամ ավականի, և պատկերացրեք, որ իմ քայլի խմբակցությունը որոշի դուրս գալ ազգային ժողովի լիազորությունների շրջանակներից, կամ իմ քայլը խմբակցությունը չլինի, այլ խմբակցություն լինի, որը, չգիտեմ, չարամատորեն է տրամադրված Լուսավոր Հայաստանի հանդեպ, և այսպեսով շարկումների առարկա դադարեցնել։ Խնդիրը նախադեպն է, և ես ուզում եմ կրկին կրկնել, որևիցե խնդիր մենք մեր քաղաքական թիմը չենք տեսնում, որպեսզի Հայկ Մարությունը և քաղաքապետարանը բոլոր հանրությանը ուզող հարցերին ցանկացած կասկածի, ցանկացած կասկածելի հարցին տան պատասխան և տան պարզաբանում, սակայն մենք կարծում ենք և մենք վստահ ենք, որ ամեն ինչ պետք է տեղի ունենա համապատասխան մարմինների լիազորությունների շրջանակներում։ Ես իրոք հույս ունեմ, որ պարոն Մարությունը հաջորդ սուրճը խմելուց հետո խոսի իր լույս խմբակցության անդամների հետ, թե Մինա Վարդանյանի հետ, Անի Խաչատրյանի հետ, ինչու ոչ, գուցեև Դավիթ Խաշակյանի հետ, և նրանք համապատասխան նախաձեռնությամբ հանդես կգան։ Շնորհակալություն։ Պարոն Ռուբինյան, ճիշտ է, որ այս ամբողջ ՀՀԿ և ԻՆՔԱՅ լուրջ էքշն է, որպեսզի իրադարձությունները փողոցից բերեն պարլամենտ, և դուք երկուսը եք շատ սիրուն խաղում եք միացել, այսպես մեծ ամբողջով ինք առանձին, որպեսի արտաքորթանական ընդդիմությունը չէ փողոցում գեներացվի որպես փողոքի ձայն։
Ես կարծում եմ, սիրուն իրար, այսպես ասած, սպաստալով ձևավորում եք, այսպես ասած, շնորհակալ եմ։ Անդիմություն ընդեմ բարձր։ Շնորհակալ եմ ձեր հարցի համար, կարծում եմ ձեր հարցը կոռեկտ չէ, ձեր հարցը վիրավորական է, եւ կարճ պատասխանեմ, ոչ, ճիշտ չէ։